Եվս երկու բնական հանձնվեց խիստ կարգավոր ընտանիքների գուգարաստամի առաջնորդ էր Սեպու արքեպիսկոպոս Շուրջանի նախաձեռնությամբ իրականացվող ձերկ մեկնիր եղբորը ծրագիրը շարունակում է իր մարդասիրական և հայրենանվեր առաքելությունը, հանգանակության շնորհիվ բնականներով ապահովում մարզի խիստ կարգավոր ընտանիքներին, ովքեր բնակում են վագոն տնակներում։ Նախաձեռնությունը երկու տարվա ընթացքում մարզկենտրոն Վանաձորում բնականներով է ապահովել 10 ընտանիքի։ Այս տարի ծրագիրը ընդլայնելով իր ներգրավվածության շրջանակը, բնակարաններ է հանձնում մարզի մյուս համայնքի բնակիչներին ևս։ Մինչ այժմ բնակարանով է ապահովել Վանաձոր, Շահումյան և Վարդաբլուր համայնքի 13 ընտանիք։ Օրհնեսի ևս սրբեսի ալյուրս, աղս, ջուրս և բնակարանս այս նշանալ։ Ապրեցրու հային, որ ապրի Հայաստանը, այս կարգախոսն է որդեգրել ձերկ մեկնիր եղբորը ծրագիրը, որի 14-րդ բնակարանը հանձնվեց Հարությունյանների 6 հոգուց բաղկացած ընտանիքին։ Վերջինը ես արդեն 22 տարի է բնակվում են Վարձով և արդեն կորցրել են վարձակալված բնակարանների հաշիվը։ 5 զավակների մայրը հիմնական աշխատանք չունի, տղաների ծավակ նոր է վերադարձել բանակից, մյուսը շարունակում է ծառայությունը, նա մասնակցել է նաև արցախյան քարորյա պատերազմին։ Միջնեկ որդին է լոյ ավարտել դպրոցն ու աշխատում է, երկու փոքր տղան էլ հաճախում են դպրոց և զբաղվում սպորտով։ Հիմնական աշխատանք չունեմ, որտեղ աշխատանք կլինի, սրահում կլինի, դաշտում կլինի, աշխատում եմ ամեն-ամեն, անեմ այն ամեն գործը, որով կարողանամ պահեմ իմ երեխաներին։ Ընտանիք այս տարիների ընթացքում Վարձով է բնակվել Ստեփանավանում, 5 զավակների մայրը իր խնդրով դիմել է քաղաքապետ Միքայել Ղարաքեշյանին և քաղաքի Սուրբ Սարգիս եկեղեցու հոգևոր հորը։ Վերջիններիս առաջարկով և ձերկ մեկնիր եղբորը ծրագրի խորհրդի որոշմամբ 14-րդ բնակարանը հատկացվեց Հարությունյանների ընտանիքին։ Այս ընտանիքի ընդրության հարցը մեր քահանահայրերը, Ստեփանավանի քաղաքապետը և գյուղապետը համատեղ ինձ դիմումով ներկայացան, որ հրատապ է և առաջնային, քանզի իրենց սոցիալական վիճակը ավելի ծանր է, քան մեկ ուրիշներին։ Ըստ այնմ հանձնաժողովը որոշեց, որ այս ընտանիքին առաջնություն տանք և այս ընտանիքը առաջին հերթ ստանա այս գյուղում, այս տունը։ Ձերկ մեկնիր եղբորը ծրագրի 14-րդ բնակարանն է, որ մենք այսօր գնեցինք և հանձնեցինք Հարությունյան Իրինային, այսինքն Հարությունյան ընտանիքին, ովքեր ունեն 5 որդիներ, 5 որդի, որոնցից 2-ը ծառայել են և մյուսները պետք է գնան ծառայության։ Քաջ զինվորներ են այս ընտանիքում մեծանում և ուրախ եմ, որ այս ընտանիքը արժանացավ այս գեղեցիկ հնարավորությանը, ովքեր պետք է այլևս տնագային մթնոլորտից կամ կենցաղային այդ ծանր վիճակից դուրս գալով ապրեն բարեկեցիկ կյանքով։ Սա Աստծո օրհնությունն է, որ դուր բացեց և իրենց առջև, և դեռ ուրիշների առջև պիտի բացվեն այդ դռները, չպետք է հուսադրել։ Մենք որ ազգովին ոտքի կանգնենք, մեր երկիրը իրաբես որ կարող ենք վերածել այն դրախտավայրի։ Ձերկ մեկնիր եղբորը ծրագիրը մեծ հաջողություններ արձանագրում։ Առաջի հերթին շատ շնորհակալություն եմ հայտնում մեր Ստեփանավանի քաղաքապետին, պարոն Ղարաքեշյանին։ Ճիշտ ասած չեմ սպասել, որ ընթացք կտա խնդրանքիս, մտածել եմ վերջ երևի ես էլ հերթական ում որ դիմել եմ, նույնը ինքը կանտեսի, բայց ընդամենը երկրորդ օրը զանգ եմ ստացել մեր հոգևոր դեր հայրից, որ քաղաքապետը իրենց խնդրել է իմ հարցով զբաղվեն։ Այս ընտանիքը իրապես որ արժանի է նման պայմաններում ապրելու։ Նրանք ապրում էին տնակներում, այժմ ապրելու են հետ այս հարգապաշտում։ Ես օգտվելով առիթից ուզում եմ այս վկայականը բռնել, բոլորդ միասին այս վկայականը երեխաների անունով նվիրել երեխաներին, և որ իրենց մոր գլխավորությամբ այս օջախում ապրեն։ Եվ ես էլ փոքրիկ խաչ իմ կողմից ձեզ, Աստված պահի ու պահպանի, և որ մշտապես պահպանի խաչը ձեզ։ Սա շահարավորում։
Ծրագրի մյուս շահառուները նույնպես բնակվում են Ստեփանավան քաղաքում, երկրաշարժից հետո տունը կորցրած ընտանիքը բնակվում էր վագոն տնակում։ 7 հոգուց բաղկացած Անտոնյանների ընտանիքը նույնպես ընդգրկվեց ձեռք մեկնի եղբորը ծրագրի շրջանակներում, շնորհիվ քաղաքապետ Միքայել Ղարակեշիշյանի և քաղաքի Սուրբ Սարգիս եկեղեցու հոգևոր հայրերի։ 15-րդ բնակարանը Անտոնյաններին հանձնվեց Ստեփանավանի տարածաշրջանի Լեջան համայնքում, այստեղ արդեն նոր հարևաններին սպասում էին համագյուղացիները։ Ստեփանավանի հարգարժան պարոն Միշա Ղարակեշյանը և մեր քահանահայրերը, թե Ստեփանավանի մեր տերհազար քահանը, թե ձեր քահանը, տեր Մամբրի քահանը, ովքեր միասին որոշեցին ու ուշադրության հանձնեցին այս ընտանիքի աջակցելու, օգնելու գաղափարը։ 30 տարվա երազանքն իրականացավ, ասում է տանավակը։ Վերջինս աշխատում է Ստեփանավանում, սակայն գյուղում տուն ունենալը խոչընդոտ չէ։ Ավելին, ինչ որտեղ նաև առավելություն, ընտանիքը կարող է զբաղվել հողագործությամբ և անասնապահությամբ։ Գյուղում նույնպես գեղեցիկ է, լավ է, օգտակար է ապրելը։ Եվ նրանք այսօր ստանձնեցին, որ Ստեփանավանից տեղափոխվեն Լեջան գյուղ, և այս գողտրիկ վայրում դաշտեր ունեն, այգիներ, տնամերձ, բավական հնարավորություններ ունեն անասնապահության համար, նույնպես բարենպաստ հնարավորություններ կա այս տունը, որ իրենց համար կնելենք։ Ես ուզում եմ իմ շնորհակալություն հայտնել մեր բարերարներին՝ Լոս Անջելոսի Միացյալ ներդրումների ընկերությանը, ովքեր իրենց աջակցությունը ցուցաբերեցին երկրորդ բնակարանի կամ տան գնման հարցում, և պետք է նրանց միջոցներով գնենք նաև երրորդ տունը։ Չէ, խոշտոտ չկա, ես չեմ զգացել, իսկ ժամանակ ասենք ես ինչ բկականը մեզ հատկացրել են, գնում գալիս ենք, ասենք ես կոսմետիկ ռեմոնտի բանի ժամանակ, ասենք ես չեմ զգացել այդ հեռավորություն, ասենք քաղաքի և Լեջան գյուղի։ Գյուղացի մարդ ենք եղել ժամանակին, հիմա էլի գյուղը սիրում են, գյուղին կաշխատենք, նույնիսկ էլի անասուններ կպահենք և այլ և այլ։ Այս վկայականը երեխաների անունն էլ է մեջը գրած, 10 տարի իրավունք չունի ոչ վաճառելու, ոչ էլ օդարելու, ոչ էլ գրավ դնելու։ Ո՞տեւ գիտեք, մարդիկ կան մեր նման կազմակերպություններ, պետությունը երկրաշարժից հետո շատերին օգնեց, շատերին տուն տվեցին, երկրաշարժից փուլ եկավ, դրեցին, վաճառեցին և դոմիկներ գնացին։ Ինչ եթե բիզնես էին ուզում դնել, ինչ եթե ուզում էին եսիմինչեր անել և այն կորցրեցին նաև այդ տունը։ Իրավունք չունենք այսի բոլոր ձեզ է պատկանելու, հետցրեք, բռնենք բոլոր, մեկական ձեռքով բռնենք, դու է, ընտանիքի բոլոր անդամները բռնում են ձեռքով, սա ձեր բոլորի սեփականությունն է։ Կուգարաստեմի առաջնորդ տերսեպու արքեպիսկոպոս Չուջանի խոսքով այս երկու բնակարանների գնման համար մեծ ներդրում են ունեցել ԱՄՆ-ի հայրենիք և միություն բարեգործական կազմակերպությունը, ինչպես նաև այն հայորդիները, ովքեր մասնակցել են դրա մահավաքին։ Վստահ եմ, Աստծո օրնությամբ մենք պիտի զորացնենք յուրաքանչյուր ընտանիքի, ապահովելով նրանց համապատասխան կենցաղային պայմաններով, հատկապես տանիքով, ովքեր պետք է կարողանան այնտեղ ծնեն, ծլարցագեն և հարսանիքներ կատարվեն, մկրտություններ պետք է կատարվեն, և մարդիկ պետք է մարդավայել կենցաղավարեն։ Այս է մեր գերխնդիրը, փառք Տիրոջը, փառք Աստծուն, որ մարդիկ աջակցում են և մենք էլ կարողանում ենք իրականացնել այս առաքելությունը։ Ձեռք մեկնիր եղբորը ծրագիրն է սա, և որով մենք փաստորեն այսօր 15-րդ տունն է, որ գնեցինք և հանձնեցինք մեր ժողովրդին։ Ձեռք մեկնիր եղբորը ծրագիրը շարունակում է իր գործունեությունը և առաջիկայում նախատեսվում է ևս մեկ բնակարանի հանձնում Օձուն համայնքում։ Վաչե Մատինյան, Արեն Ավագյան, Մոլորակ, Բովածոր, Լեջան։